ստիպված, խեղտված։ Տաքսու 16 տարվա վարորդ Լևոն Եղոյանը նեղ սրտում է, օրվա մեծ մասը ղեկին անցկացնելով վերջին 9 տարիներին այնևս չի կարողանում 7 հոգանոց ընտանիքի ծախսերը հոգալ։ Պնդում է, խոստումները, թե դեղին պետհամարանիշները, հաշվիչ սարքը, տաքսու տարբերանշանն ու տեղզնման պարտադիր պահանջը իրենց օգտին կլինեն, փոխարենն էլ կանգ առներում իրենց տարածքներ կհատկացվեն, այդպես էլ իրականություն չդարձան։ Հիմա կայանատեղը չլինելու պատճառով տաքսին մուտքագործ է կանգ առ, այ դուք բացահայտ տեսնում եք, ճանապարհը խցանվեց, ամբողջ կենտրոնում թաք մի հատիկ կայանատեղ կա, որը երիտասարդական մետրոյից վերև։ Հիմա եթե կայանատեղը լինի, ասենք մի հատ անստեղ, որտեղ մարդի մոտիկ անում տաքսուն, այդ մարդը տեղ 3 ժամ կանգնի, ինչ անի։ Լևոնի խոսքով ամեն տարի լիցենզավորման կարգում փոփոխությունները գնալով կրկնապատկում է իրենց խնդիրները լուծելու փոխարեն։ Ապահովագրական կազմակերպություններն էլ տաքսու վարորդների համար գլխացավանք են դարձել, պնդում է, թե իրպես շատ վարորդներ պարտաճանաչ վճարում են, բայց հարգեղած դեպքում վնասի մի մասն է միայն փոխհատուցվում։ Ապան այսօր այնքան, ասենք, մեքենան արժի դետալ կամ մեքենայի վրա, ասենք, կարող է լուսարձակը արժենա 50,000 դրամ, ապան քեզ տալիս է 25,000 դրամ, որը որ ասենք իրա ինքնարժեքն էլ չի կազմում։ Տարեկան կտրվածքով ապան տաքսին արվում է 100,000 դրամ, 12,000 ամեն ամիս կտրոնի գումարն է, տարեկան 25,000 դրամ լիցենզիայի գումարն է, նայեք ինչ ահռելի մեծ գումար է կազմում։ Բողոքի ցույցի դուրս եկած Լևոնին ու մի քանի տասնյակ ընկերներին տրանսպորտի և կապի նախարարի առաջին տեղակալը երեկ չհանդիպեց, թեպետ խոստացել էր։ Այսօր էլ վարչապետ Հովիկ Աբրահամյանը չընդունեց նրանց։ Ստիպված 24 կետանոց իրենց դիմում առաջարկը երկրորդ անգամ ներկայացրին կառավարության դիմում բողոքների բաժին։ Այսօր վաղը պատասխան տանք, հավաքվենք դալիճում։ Այսօր վաղը պատասխան հաստատ չլինի, սա իրավասում արմինները համատեղ կքննարկեն, նոր ընդհանուր կոնտեքստից նոր ձեր տեղյակը պայնը, դա արդեն կորոշվի։ Կներեք, 4 ամիս անցել է, երբ կարող է, ես առաջի անգամ եմ տեսնում։ Լիցենզավորման կարգից դժգոհ վարորդներն, ովքեր այսօր հավաքվել էին կառավարության շենքի առջև, նեղ սրտում են, արդեն չեն հիշում, թե քանի անգամ են կառավարություն եկել ու թե քանի անգամ են 1000 վարորդի ստորագրությամբ իրենց առաջարկները այս կամ այն պաշտոնյայի ուղարկել՝ տրանսպորտի և կապի նախարարից մինչև նախագահ։ Առ այսօր, սակայն, ասում են, պատասխան չեն ստացել։ Գագիկ Բեգլարյանը 1 տարի է մեր հետ չի հանդիպում, մենք նրան նամակներ ենք ուղարկել, փակ նամակներ, որ պարոն Բեգլարյան, դուք հանդիպում եք այնպիսի հասարակական դրածո կազմակերպությունների հետ, եւ նա միևնույնն է մեզ պատասխան չի տալի։ Արդեն երևի մի 10 անգամից ավել է ստեղ գալիս ենք, ոչ մի հարց չի լուծում, եւ հիմա չենք հասկանում ինչ անենք։